Բարև բոլորին, ես Անուշ Հակոբյան։ Բարև ձեզ, իսկ ես Գայանեն եմ։ Մենք սովորում ենք Էջմիածնի Ինովացիոն էթնիկ մարզային կենտրոնում, պատրաստել ենք մի խաղ, որի անունն է Կորած կղզին։ Պատասխանենք հարցերին։ Ինչու հենց այս խաղը, որովհետև խաղը արկածային է, ուսուցողական և տրամաբանական։ Որոնք են մեր խաղի առանձնահատկությունները, կերպարները գծել ենք մենք, անգամ երաժշտությունը ստեղծել ենք օնլայն ծրագրերով, սցենարը նաև մաս առ մաս քննարկել ենք և փորձել ենք իրականացնել։ Հիմա ցույց ենք տալիս խաղի ամենաբարդ հատվածները, մասնավորապես խաղացողների համար։ Հիմա ընթացքում որ խաղը կտեսնեք։ Խաղը կա Scratch ծրագրում։ Վերջում դրել ենք QR կոդ, առաջին QR կոդը ինչպես տեսնում եք մեր YouTube-ի թրեյլերի QR կոդն է, երկրորդն էլ Scratch-ի խաղի հենց QR կոդն է։ Ինչ կփոխեի, եթե նորից ստեղծեի խաղը, խաղային աշխարհների ավելացում, մենք մտածել ենք այս հարցի մասին, երբ որ DigiCode-ը վերջանա, մենք շարունակելու ենք խաղը զարգացնել, նոր աշխարհներ ենք ավելացնելու, նոր մտքեր կան։ Ասեմ ավելին, որ կիսաեզրափակիչից մինչև եզրափակիչ ավելացրել ենք մի level, որովհետև վերջանում էր մի քիչ sense magic-ով, տենց փորձեցինք level ավելացնել, որ հետաքրքիր լինի։ Ուզում եմ նախ ասել մեր հերոսի պատմությունը։ Մեր հերոսը ճանապարհորդելիս է լինում ուղղաթիռով եւ այնպես է ստացվում, որ ուղղաթիռի խափանման պատճառով նա ընկնում է մի կորած կղզի, ինչպես հասկանում ենք հենց խաղի անունից, որովհետեւ կղզի ոչ մի քարտեզում չկա, ու նա պետք է անցնի որոշ փորձություններ, որպեսզի դուրս գա կղզուց։ Դրա համար խաղը սովորեցնում է, որ ցանկացած իրավիճակից էլ դուրս գալու ելք կա, ուղղակի պետք է երբեք չհանձնվենք ու միշտ առաջ նայենք։ Եկեք սկսենք արդեն։ Ունենք skip-ի կոճակ, որով կարող ենք միանգամից անցնել level-ին, աշխարհին։ Այս ամբողջը դուք եք նկարել։ Այո, ամբողջը գծված է մեր Քեզ ծրագրով։ Այս անիմացիան էլ հենց այո, Scratch-ը վայել ենք։ Կարդամ, որ հեշտ լինի, ոչ, հիմա ինչ պետք է անեմ։ Ինձ մնալու տեղ է անհրաժեշտ։ Հիմա պետք է փայտեր հավաքենք, որպեսզի մնալու տեղ պատրաստենք վրա։ Այստեղ դասակարգում ենք կարճ և երկար փայտերը։ Ասեմ ավելին, որ space-ը սխմելով կարող ենք ուժեղացնել նրա արագությունը։ Ավելի արագ են գալիս։ Դանդաղ են գալիս։ Եթե չենք բռնում, իջնում է ներքև։ Ալդանես հաշիվը չմեծանա։ Ներդում է։ Ինչպես տեսնում եք, վրանը արդեն պատրաստված է։ Բայց նա տխուր է, որովհետև քաղցած է։ Իսկ կղզում ինչ կարող է ուտել, ձուկ, բայց ձուկ որսալու համար նրան պարագաներ են անհրաժեշտ, իսկ պարագաները նրա մոտ ուղղաթիռում կա, ուղղակի քանի որ ուղղաթիռը վատ վիճակում է, պետք է փորձենք գտնել։
Գցու կորսերը։ Եթե որսան կարմիր ձկները, անմիջապես մեր միավորները կզրոյացվեն։ Տեսնում ենք առյուծին, որը ընկնում է նրա հետևից։ Ընդհանուր աստիճան ինչքան ժամանակ եք սարքել եք։ 1.5 ամիս, այս վերջի լեվելը։ Դուք երկուսով։ Այս սարերը բանսա դուք եք չէ նկարեցին։ Իսկ դուք են մուլտֆիլմների մուլտֆիլմների վրա եք աշխատում, հաճանացի, զգացվում է, էլի։ Իսկ ինչ-որ մեկը ձեզ խորհուրդ տվել է, չգիտեմ, մեխանիկաների տեսանկյունից ասենք, որտեղից եք այս գաղափարը վերցրել, այս առյուծը վազել եք։ Երկուսով, հա։ Քննարկման արդյունքում մեր ուսուցչուհու հետ Ուսուցչուհու հետ։ մտքերի առ։ Իսկ այդ վերևի բանը է, որ գցում է, կարտը գցում է ձուկը, որ նման։ Գրիչ է ուղղակի։ Օդերի մեջ կանենք ցույց տալ։ Իսկ բանը է, ձկների նկարները լրիվ դուք եք նկարել։ Ինքը սկսում է անգամ վեկտոր։ Հա, օքեյ, Հիմա նա հասել է մի քարանձավի, որը մտնելու համար պետք է լրացնի խաչբառը։ Հիմա եկեք միասին գուշակենք։ Մարդանման պրիմատ, ըստ էս ինչ կարող է լինել։ Ճիշտ է, կապիկ։ Կարող ենք նշել կտառը եւ տեղադրել, անգամ ստեղների միջոցով, եթե իհարկե հայերեն է։ Երկենցաղ։ Եթե կցանկանաք, կարող ենք կոդերի միջից հաղորդենք ուրիշ լեվել։ Բացի խաչբարերից հետի բացկա, հա, եկեք ցույց տվեք։ Այն կապիկը մի որ կսում եք իշտ բանա, իշտ է դա նախորդ կապիկի իշտ կպում ես, թե վազելուց կարող եք կապիկը չկպել։ Իշտ կպում եք։ Հիմա ձեպես չի ստացվում խաղացել եք։ Դուք ինչքան ժամանակ է Scratch-ով աշխատում եք, ընդհանուր։ 1.5 տարի։ 1.5 տարի։ Իսկ ուրիշ գործիքներ, ասենք Unity կամ բան ծանոթ չեն ձեզ։ Կփորձենք սովորել։ Այսօր մի շաբաթում կսովորեք։ Ահա, մեկից մեկ։ Տարօրինակ գիրք։ Իսկ սցենարներով օգնել են գոնե։ Սցենարները երկուսով ենք մտածել, հետո ընթացքում ավելացել են մտքեր, այդպես։ Պետք է փորձենք գտնել քարանձավի ելքը։ Հիմա այստեղ մեզ համար հուշումներ կան։ Առաջին հերթին պետք է հավաքենք քարերը։ Դե քանի որ մութ է, պետք է փորձենք լույսը վառել։ Բայց չի ստացվում։ Առաջին հերթին անհրաժեշտ է հավաքել քարերը եւ ժամացույցը։ Ընթացքում կհասկանաք ինչու։
Այն հիմա սկսում է բացվել, այստեղ մաթեմատիկա ենք օգտագործել, մաթեմատիկական հաշվարկներ անելով լարերը միացնում ենք, որպեսզի լույսը միանա։ Հետո եթե էլի մտնենք գրքի մեջ, կտեսնենք, որ հաջորդը մենք պետք է կանաչ գույն ստանանք։ Ինչպես ենք ստանալու։ Այստեղ պետք է օգտագործենք քիմիան։ Հիմա կարող եք ասել, որ երկու գույնը խառնենք, որ կանաչ ստացվի։ Այո, կապույտն ու դեղին է։ Իսկ եթե ուրիշ խառնենք, եկեք ուրիշ խառնենք, տեսնենք։ Դպրոցից դուր չեք մնացել, հեսա։ Կանաչը լցնում ենք մեր ժամացույցի վրա։ Ինչ-որ տա գրածել, որ կանաչ պետք է ստանալ։ Ճիշտ տվեցին։ Գրքի մեջ գրած էր։ ստեղ նաև նոտաներ կան։ Այս ուղղակի բոնուս։ Երբ որ հավաքում ենք օրվանային սեղմելով ձայնի Այստեղ գալիս։ գրած էր։ Հա, լավ։ Հետո ըստ հուշումի մենք ժամացույցին ենք սեղմում, ինչպես տեսնում եք գույներով դասավորված է։ Գույները լավ ենք մտապահում, որովհետև երբ որ սեղմում ենք դռնին, մենք պետք է հավաքենք քարերը։ Իդեք չէ Արմաթը ուզում ասի ժամանակ, Ես ժյուրիի կամակատարն եմ։ Բայց հաջորդը գալու են Զորիկ Մուրադյանն ու Մերուժան Մուրադյանը։ Ուսամ եղբայրն եմ։ Ես ուր ընկավ։ Փոս։ Ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ։ Եկեք ստանանք 5 լիտր։ Այստեղ էլ պետք է տրամաբանությունն Սա օգտագործել։ է մեր վերջին լեվելը, որ ավելացրել Եվ այսպես ուղղաթիռը հայտնվում է։ Ապշացենք։ Ես են կապիկից տենց էլ չկարողացա անցնել։ Մեկ անգամ եմ փորձել։ Շնորհակալություն ծափարությունների ստացանք, նստեցին, փոխարեցին,